Քիստ ու քաղն է մեր, քանքար ու քնա, քարավանն է այդ։
dar nordere ai tavri. O mezun ne yetkili yevme hokin haykakan ashqarayn bomeli dem kamun medar mushtakan stegtsetsin megere merzere tokichan o duzavakas bazmakhumut ashqatakol halusan adgerov mer voskebar maytsanere delvetsin mer yerkere tveyarats ashqarov metsinetsin tokaprak ay tokaprak mestrok mashtutsi habiterakan mezun hayotsi yev shuru hayotsi yev shuru grakanutyun e dareri azgayin pashpanere Ես ու ամրոց եմ, ուսաչուր կաճառներ եմ։ Ուտես, ոթիս, ուր է լինես, այս լուսնի տակ ուր է գնաս, թե մարդ արքան ու քիզ են հանես, քո մայրս ու չի մոլանաս։ Ես ուր եմ։ Երդում եմ իմ հայր լեզու, չտեղ ես բորբոք բայր կու բահատնա ոս գրավում։ Երդվում եմ, շքանշանի պես կրել ոսկի, լսվել քո լույսով ու քուցա, ինչպես Վաղուջյանի օդով։ Երկում եմ իմ հայ ամբարան լեզու, քարի գեղեցկություններով։ Իմ հայ լեզու, դու հոգեդարձ իմ ժողովրդի։ Դու իմ ժողովրդի նորածնության նվիրական քիչ, դու արարման աշխարհալու փողան։ Երկում եմ նմիլիմովս լրացնել քո մասուքային կողմսները։ Երկում եմ նորակել քո մագաղաթի ազնվականությունը նոր ժամանակների հյութ ու ապիշում։ Երդվում եմ քեզով, արտասանել միայն արդարության խոսքը։ Երդվում եմ գրել քեզ, շնչովս, այնովս, այդ մոր։ Երդվում եմ սրբորեն պահպանել քո հավերժական կենդանությունը։ Երդվում եմ! Այսինքն այն է, որ եկավ ապացուցելու, թե միտեղ վերջ դառնում ես քեզ։ Այսինքն այն է, որ ապացուցեց, թե հրաշք չկա, այլ կալող կալի։ Այսինքն այն, որ ապացուցես եւ ոչ անում ապացուցելու, որ այնտեղ է լոսը, խրանցից, ու վերջանում է ամեն մի հնարք։ Այեր, իմ պետականություն ունեցող ժողովուրդ են եղել։ Հայաստանի նախագահները սեփական իրեն ունեցել դեռևս ուղարկելի շրջանում։ Հետագայում Հայաստանում արդեն եկավ Պարտաշեսյան այդ պետականությունը չէր կարող երկիրը կառավարել առանց գինու գրականության։ Գրականության սկսնակ շրջանի ես չի կարելի համարել ոչ եզուկի, ոչ երբիշեի և ոչ է լինգերոս դարում ատենագիրների որը է մեկի աշխատությունը։ Այդպիսի չէ նաև աստացա շինչի թարպանությունը, որ նայն կան ահազատ տպնավի, որ գոյությունը նեզով աստացա շինչի թարպանությունների թարգույն է համարում։ Հայ է դամասական պանջանում իշխում է տիր ավնով մի աստված, որը հանդիսացել է արվեստի և դպության աստվածը։ Հայ ժողովուրդը չի ստեղծել ծովի աստված, որովհետև նրա կարիքը չի ունեցել։ Հին Հայաստանում գոյություն է ունեցել մերյանական մատենագրություն և մշակված հայկական լեզու։ Դրա համար այսօրվա դաս միջոցառումը վերաբերել է գրելի վերականգնման։ Ասաց որդիս, էլ ինչու ես ուսը դերդիս, էլ հայրենիք ինչու եկար, թե պիտ խոսես օտար լեզվով, խմես հայոց գինին նեկտար, կենակ կանչես օտար լեզվով, քաշես հայոց վարդը հես, աղջիկ կանչես օտար լեզվով, իրար, քանի լեզու գիտես, այնքան մարդ ես, իրար ասում, բայց որ քո հայոց լեզուն չունիս, էլ ինչ ուսես քո մասիսին, որ թողել ես քո մայրենին, հարամ է քեզ աղջիկ հայոց, հայոց սիրտը մասիս նայոց։ Մեսրո մարդոցի մասին մեզ ծերեկություններ են հաղորդել շատերը, բայց ամենաարժանավորը Կոյուն և ու Վարդանին տանիքում 361 թվի, նա ստացել է հունական կրթություն, սկզբում գյուղում, ապա Արիոթում, Արքունիքում ծառայել է սկզբից որպես ատենադրվիր, ապա որպես զինվորական, հետո 30 տարեկան հասակում հոգևոր կոչում է ընդունել և մեկնել քարոշչության, Հողթան գավառ, ներկայիս Նախիջևան, 355-ից 366 թվերի, ինչպես օգտակար լինել ժողովրդին։ Հողթանը Հայաստանի այն լեռնային գավառներից մեկն է, ուր հեթանոսությունը բավականին ուժեղ է և հայկական հին ավանդույթները դեռ պահպանվում են։ Գալով Հողթան, նորից մտնելով ժողովրդի մեջ և մոտիկից շփվելով նրանց հետ, նա ավելի ու ավելի է համոզվում, որ եթե միջոցներ չձեռնարկվեն օտարամուտ ազդեցությունների դեմ, ապա հայ ժողովուրդը ենթակա է վերջնական կորտակման։ Քանի լեզու գիտես ոթից, այնքան մարդ ես իմացիր, ամեն լեզվով ամենազգին կրծքին վարդ ես իմացիր, բայց մարենի թե անաղար սոխակ պահել վարդելում, սարերի մեջ ազգիտ համար արարատ ես իմացիր։ Լեզու մարդոց է գողմանից վերադարում է վաղաշապատ, և իր մտադրություն է այդնում կաթոլիկոս Սահակ Վարդերին, երկսով ներկայացնում են հայոց թագավոր Վրամշապ ու Արքային, որը ևս մտահոգություն ուներ, գումարում է ժողով
նշված հայոց գիր ու հացին։ Թագավորը հայտնում է, որ Ասուրիքում Դանիել անունով եպիսկոպոսի մոտ հայերեն գրեր կան։ Բերում են այդ գրերը և Մարտոսը սկսում է դրանցով ուսուցանել մանուկներին։ Շատ շուտով բացում են որ դրանք անբավարար են և չեն արտահայտում հայոց լեզվի առանձնահատկությունները։ Սա Պարտևի երաշխավորության և թագավորի հրամանով Մարտոսը մի խումբ աշակերտների հետ մեկնում է Ասորիք։ Նա շրջում է տարբեր քաղաքների, հանդիպում գիտնականների հետ։ Ի վերջո 405 թվականին Եդեսայում ստեղծում է հայոցային բուբենը, որը ճշտորեն արտահայտում է հայերենի ողջ հնչյունական համակարգը։ Գրերը ստեղծելիս Մաշտոցն առաջադրվել է մեկ հնչյուն, մեկ կարգ սկզբունքով, ապա նա անցնում է Սամոսատ հունագետ Գեղարգի Հրոփանոսի օգնությամբ կատարյագործում է տարերի գործունեությունը։ Թագավորը, Պարթևիկոսը և մյուս իշխանավորները Ռոբերտի հետ Պողաշապատի մատույցներում ցնցությամբ են ուծում Մաշտոցին ու իր աշակերտներին։ Հին պարսկական և բյուզանդական Հայաստանի տարբեր բաբաներում բացվում են հայկական դպրոցներ։ Առաջինը բացվում է Պողաշապատում, որտեղ դասավանդում էր ինքը, Մաշտոցը։ Սովորողների թվում էին 5-րդ դարի ազատագրական շարժման ականավոր գործիչներ Վարդան Մամիկոնյանը, Վան Ամանդունին և ուրիշները։ Կրթություն ստացած հայ երիտասարդները, վերադառնալով հայրենիք, ինք են դնում հայոց թարգմանական և ինքնուրույն գրականության ստեղծմանը։ Առաջին հերթին իրականացվում է Աստվածաշնչի փայլի թարգմանություն, ասորնից և հունարենից, որը հայտնի է որպես Թագուհի թարգմանությունը, ապա ձեռնարկում է նորդիկ աշխարհի նշանավոր հեղինակների աստվածաբանական երկերի թարգմանությունը։ Մաշտոց և Սահակ Պարտակը գրում են հոգևոր ճառեր, բանաստեղծություններ, երգեր։ Հին հայերեն գրաբարը հենց առաջին փորձերից դրսևորեց գրական լեզվի ճկունությունն ու հարստությունը, հայոց լեզվով ծնունդ առավաց ազգային պատմագրությունն ու գրականությունը։ Մեծրով Մաշտոցի գյուտով ծնունդ առած հայ գրավոր մշակույթը փարթամորեն ծաղկեց, այն դարձավ երկրի քաղաքականապես տարանջատ մասերի հայության հոգևոր կյանքը, միավորող ժողովրդի ընդունվելուց բացակայելուց։ Թագաշապատում Մեծրով Մաշտոցին և նրա աշակերտների ինստիտուցիոնալ ֆինանսումը, և այդ գնում է կոյլումը։ Երբիշեցյան Մաշտոցը եկավ, մոտեցավ թագավորական պալատին, իմաստը գրեցին թագավորին և սուրբ եպիսկոպոսին։ Նրանց նախարարվում ավագանու բոլոր բազմություն դառնալով քաղաքից դուրս եկան, դիմավորեցին երաներին։ Դու մեր մեծ երթիկ ավազանագիր և մեր պատմության մեծագույն դիվան, մեր ազնվագույն գովասանագիր, մեր նպքի պահեր, թոքո օթևան, անցյալին պարզած դու մեր լսապող և մեր խոսապող կալիքին ուղված, դու մեր սրբություն, կնքված մեր սրոպով, նարեկացով, օծված ու յուղված։ Ազգ, որ ապրելու մտադրությամբ մեռել է հաճախ, սակայն մեռնելու մտադրությամբ չի ապրել երբեք, թեկուզ և միրում, և պետք է արդյոք, որ արձանները թարնեն Աստծուն, եթե ինքդ քեզ քանի զարարթյան քանդակում ես միշտ, մեր մանկաշխարի պարզ հոգիներին 36 կերպերը մանկան։ Պետք է ուրեմն, պետք է եթե, քեզ պետք չէ, բնավ, պետք է միայն ես։ Մաշտոց, երախտապարտ ենք, Նեսրոպ Մաշտոց, Ստավրենի համար քո ստեղծված, դրանով փրկեց ազգը հայոց, և դրանով հայը մնաց, բայց ոմանք նույն տարերով զրպարտություն են գրում և վախենում են, որ դրանով հայ համարվողը հայ չի մնա, բայց դու քանից աս նա կմնա։ Կենտանի է այդ ոգին, կենտանի է ասկը, կեսունակը առաջին ու ուրում կեսունակը և երկրորդ տղան տերը։ Իսկ ժամանակ իր ճամփով սահեց և տայնը այն այդ գրվեց։ Հացեկած գյուղում իմանով ծնվեց, որ հետո դադար մի այլ իմաստում, ստեղծել հայոց այն ուբենն ու տուն։ Վաղ աշապատ, 5-րդ դար, մտածում է գտնել հնար այդ Մաշտոցում, թե որն է երգը ու հնարը, մեր ազգության դեղ ու ճարը, որ երկիրը գոյատևի, որ չկորչենք մենք ազգությունը։ Եվ մտքերն են հոզան տալիս, երաշի մեջ տիրն է գալիս, ձեզ կփրկին միայն գիրը, որացումից, կործանումից, քեզ եմ տալիս մի բանալի, փակ դռներ բացել գիտի, որ հայերեն տարել է, պիտի դարերի խորքնից հանեն, հայոց աշխարհը պաշտպանեն, ով որ կտրի, նա կզեկում է, երկտեսին թափանցիկը, չոր ճյուղերի, թռչունների սլացքի մեջ, և ոցելի կալարների օղակներով, և գծեր ու կերիքները ձգնել իրենց ճիշտ դիրքերը, դու կստանաս սուրբ գրերը, երկաթագիր մեր տարերը։ Գնա Մաշտոց, ազգը պրկի, փակ փակով վերադարձի։ Սուրբ կանթերը անմար կարի, սուրս կտրուկ դու գործածի։ Գնա, որդից, աշխարհ ունցի, լույս ճամ։
պահապան իմ Սուրբ խաչը, թող Աստված օրհնի քո աչքը։ Իսկ շնյական հայրը դարձած ծվեց օրհնանքն իր։ Տղա, Սուրբ ես իմ օջախի, իսկ օջախն առանցածի գերեզմանի կբերածվի, այդ ուպենը աղն է հացի, և հոգևոր սնունդը մեր, հաս ու կյանքը հավասար է, հացեկածի հույսով վար է, որ խնդի ու կլուծես, անվանություն կվաստակես, որդիս, բարով երդաս, դարնաս, լավ մարդկանց է դու կերանաս, կետոքնական այս լավաշը, հայոց երդգի արդար հացը, դողքո կրկին, բաման դարնա, չարը երդպեք, կեր չս պարնա։ Ճանապարհ ընկավ գնաց երկար, շատ ու շատ դժվար պահեր ունեցավ, բայց հաղթանակով երկը ադարձավ եմ ասվածների դասին դասվեցավ, դիմավորեցին մեսոր մաշտոցի և 36 լավաշ բերեց, հացեկաց գյուղի կանայք սիրոնրի և պատության նստեցին հացի, և միջև այսօր շարունակում են օշական գյուղի կանայք մի սիրով, առաջի բերքի, առաջի նացից, Սուրբ Աջի դարով մեսոր մաշտոցի։ Ո՞ն մասին ենք մենք խոսելու, բայց խոսքեր են երկու, ամբողջ կյանքում պիտի հիշեք Հայաստան գլխավոր հայրը ո՞ն է, այդ ուղղակի ստեղծողը, մեծ հանճարը Սուրբ Մաշտոցն է։ Հացեկացից Մաշտոցն եմ ես մորաթափանց ամենատես, 36-ին գրերով երկաթագիր իմ քրերով, փրկեցի ազգում ավիցի վերահաս կործանումից, դրոշմեցի մեր անունը հայոց լեզվով մեր Սուրբողին, ու դարերի ժանգիս փոշուտ ձերբազատված գրերը մեր շողշողացին, և այդ գրերով մեր ոսկե բարմաջանները գրվեցին, և գրերը թե վեր առած աշխարհով մեկ տարածվեցին։ Նայ գործով անհացավ, սրբավորձվեց, ավերժացավ, նայ մահով վախտեց մահը, փրկելով իր ժողովրդին։ Լեզու փոխարինել է և պետություն, և բանակ, և բեր։ Ժողովուրդների պատմական փորձը ապացուցեց, որ երբ մի ոտնահարված ներկայացած ժողովուրդ պահում է իր լեզուն, նա ունի իր ազգության բալալին իր ձեռքում։ Հայոց լեզվի մեջ մարացած է հայ ժողովրդի հոգին, ամեն մի բառը հոգում մի կտորն է, նրա համար ծով այդում են թափել մեր նախնիները։ Մեր Սուրբ Սրբոս և Երկիրքոս, Սնունդ հոգում, Ռաբին հոգում, որպես կանթեղ պայծառ վարվես, մատրվար դնում, արարիչ լույսի, շրող դուգալիչին, Տեր բարձրագնա, հոգու սերնացան, ցորեն ոսկե։ Էդմոն Չունց հունգարացի բանասեր դոկտոր, հայոց լեզվի մսկովն է, որ արժանի է հիացմունքի նրա բառային և ոճային հարստությունն է։ Այս առանձնահատկությունը հայ բանասերներին հնարավորություն է տալիս համաշխարհային գրականության բազերը բոլոր նրբերանգներով թարգմանելու հայրեն։ Մաշտոցի հրաշալի ստեղծագործության հայկական արմուղենի կատարելությունը աշխարհի մեծագույն լեզվաբանների զարմանքն է առաջացրել։ Thank you.
պատկերակի, հլը մենք չենք վերջացրելու, իթե մենք բաժանումից սպասենք դրա գաղտնից գալի դրա, հանց տարի հատա, բաժանումից բոլորին, իսկ պիտ ուսուցիչների մեր բաժանումների, Ես ասում եմ, հստակ ձեզ դասարանի երկրորդ
այս տարվա, չգիտեմ շարարցանելի, բայց մեր հումանիտարը, ուրեմն առաջնորդի, Մայլինոյից է ստացան, որը ելի լեզուն է նվիրված եւ լեզուն ու պատմությունը, գրականությունը ու պատմությունը իրական բաժանն էին։ Ինձ թվում է, թե մարդկանց իսկապես երեխաները դաստիարակվեցին։ Մեկ անգամ եւս կարևորեցի հայերի գյուտը, նաև իրենց կյանքում ինչ նշանակություն ունենա դա։ Լիդան լավ նշեց, ճիշտ նշեց, որ այո, մենք անցել ենք նաև, որ Մաշտոցը քանի տարի է ստեղծել, քանիսը չի ստեղծել, հետո է ստեղծել, իրենք գիտեն դա։ Ինչու ասում ենք 36 տարի, բայց 39 հնչյուն։ Ինչու չենք ասում 39 հնչյուն կամ հենց 36 տարի, այլքան հնչյուն, իրենք գիտեն շատ լավ, գիտեն, հավատում են։ Երեխաները շատ լավ են։ Չեմ ուզում առանձնացնել, չէ, պետք է առանձնացնել, չէ, բոլորն էլ լավ են, նախ արտաքին և դասարանի տեսքը ընկեր Մարգարյան, և այս ճյուղերը, և ինչու չէ, Մաշտոցի դիմանկարն ու այդ ցորենը, մի տեսակ ցորենը, հացը և գիտության լույսը, իրենք դիտել առաքը, հիշում եք, երբ թագավորը որդիներին ու պարկեց բերելու ամենակարևոր բանը մեկը բերեց հարստություն, մյուսը բերեց ցորեն, երրորդը լույս բերեց, այսինքն մտքի լույսը։ Իսկ այստեղ համատեղվում են և ցորենը, հացը, հանապազորը և ինչու՞ չէ Մաշտոցի ջրերի հյուրտով և գիտության լույսը։ Եվ անդրադառնալ ես ցանկանում եմ, որ առաջի հերթին առաջ լինեք, մեր հայրենասերներ լինեք, ինչու՞ չէ առաջվում են Զատիկե և Տոմե, նախապես է ուզում եմ շնորհավորել այդ Զատիկե հետ կապակցությունը, այս կանաչ կոպերը հենց դրա բարդ գայությունն է, և նաև այն ոգևորությունը, որ Մարգարյան, որ իրենք ունեին այս բոլոր ընթացքում ամբողջ ժամանակ կազմակերպչական աշխատանքները, և ինչու՞ չէ ձեր փոխադրությամբ շնորհակալություն։ Լավ է, ապրեք, ուզում եմ չերկարացնեմ, ասեմ, որ ես իմ առարկայից ելնելով ասեմ, խոսքերը քարքված չեն, շատ լավը, շատ արագ պետք չի ասեմ, և հա, շատ լավ խոսքեր են, իսկապես արագ պետք չէ, որ մենք լսենք և վայելենք, ապրեք, բոլորդը լավ է, ես ուզում ես չեմ ուզում, իրենք գիտեն, իրենք շատ լավ գիտեն, ով է լավ Արտասանում, ով է քայլում, բայց այստեղ երեխաներից և Կեր Մարգարյանից բացի իրենց մեծ օժանդակությունը, ինչու՞ չէ այսօր, որ այդ հացը վայելում են Զում և Սկորենը և մնացած անուշեղենը, սրա համար էլ շնորհակալություն մեր ծնողներին, որովհետև առայժմ չեք աշխատում ծնողներին, չէ՞, հենց կողմից առաջ։